Իմշացիր էլի բաժանորդներին, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից որոշել եմ ձեր հետ կիսվեմ իմ օրվա բաղադրատոմսով, բայց այսօր նոր բան չեմ ասելու, ընդամենը մի հատ համով հոտով, հետաքրքիր դիզայնով բիսկվիտ ենք թխելու, բիսկվիտի բաղադրատոմսեր ունեմ իմ էջում, դա կլինի ջեռոցում թխված, դա կլինի գազոջախի վրա թխված, բայց այսօր թխելու եմ գազոջախում և որպիսի, քանի որ գիտեմ իմ էջում օրորի ավելանում են բաժանորդներ, իդեպ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեզ և խնդրել, որ գրանցվելուց բացի սեղմեք զանգակը կոճակը, որպիսի տեղեկացված լինեք իմ օրվա բաղադրատոմսերին։ Եվ ուզում եմ փոքրինչ մի քանի կարևոր մանրունք ասել բիսկվիտի պատրաստման համար և արագ անցնել առաջ, ուրեմն իմ տարբերակի դեպքում ցանկալիա, որ ձուն մի օր մնա սառնանում, որպեսի հետո ստացվի ճիշտ և ծակոտկեմ բիսկվիտ։ Ես նախորոք արդեն առանձնացրել եմ ձուն տեղնուցից և սպիտակուցից, ուզում եմ ցույց տալ ձեզ, ուրեմն ինչ կացա եմ նախընտրում, որտեղ եմ թխում, ինչ հարիչով եմ թխում, հարիչս հզոր հարիչա, հզորության վատը հասնում է 1600-ի և իսկապես 1600-ա, դեռ մի բան էլ առավել, մտածում եմ կհարցնեք, կասեք որտեղից եմ գնել, պատվիրել եմ, գոհ եմ, նութեյեմից եմ գնել, հիմա անցնենք բաղադրիչներին, էստեղ արդեն նախորոք չափել եմ շաքարավազը, չափել եմ ալյուրը, էստեղ արդեն դեղնուցն ու սպիտակուցը, հիմա կուզենամ մանրամասնեմ կացսան, ընտրել եմ այսպիսի ոչ շատ բարակ, ոչ էլ շատ հաստ կացսան, կտրել եմ յուղաթուղթ, յուղաթուղթը ցանկալիա լինի բարձր որակը, այսպես կտեղադրեմ կացսայի հատակում, ամեն կողմից գեղեցիկ, ես կացայի պատերին ոչինչ չեմ քսել, կացան 4 սովորական վիճակումը, հիմա ինչպես եմ ծածկելու, ունեմ խոհանոցային մաքուր սրբիչ, բնականաբար, իրան եսպես դնելու եմ, ես 4 վիճակում, ոչ թե խոնավ, քանի որ հարցեր շատ են լինում, 4 թե խոնավ, տեսեք ինձ մոտ 4 վիճակումը, այսպես ծածկելու եմ ու վերջ, կացան արդեն համար ենք պատրաստ, հիմա բնականաբար ինչ ենք անելու, առաջի գործողությունը որ անելու ենք, հավելու ենք սպիտակուցը, պատրաստելու ենք բեզը, մինչև հարիչի ոտիկի հետքը չմնա, երբևիցե չենք ավելացնելու շաքարավազը, շաքարավազն ավելացնելու է մաս-մաս, մինչև բեզեի պատրաստ լինելը։ Հարեմ ու կշարում եմ։ Հիմա արդեն, երբ տեսնում ենք հարիչի ոտիկների հետ կմնում է ու սպիտակուցը կախվում, թե թևակի ծորում, սկսում ենք փոքր չափաբաժիններով ավելացնել շաքարավազը, ես վերցրել եմ 2 բաժակ շաքարավազ, կավելացնեմ 7-8 անգամով, հարեմ և կշարունակեմ։ Այսպիսի ընտի սպիտակ լավ զանգված ստանալուց հետո, են որ վստահ գիտես, որ բեզեն երբևից է
չի փոխվի, չի թափվի, եթե absent շրջենք, տարան շրջենք, վստահ են, որ չի թափվելու, արդեն ինչ ենք անելու, ավելացնելու ենք դեղնուցները մաս-մաս և հարելու ենք։ Այսպես համասերու լավ զանգված ստանալուց հետո ինչ ենք անում, նախ ցանկանում եմ ցույց տամ, որ ինչպիսի զանգված եմ ստացել, տեսեք, արդեն մաս առ մաս ավելացնելու ենք ալյուրը և մի ուղղությունով խառնենք։ Խառնելու ենք տակից, որպեսզի ալյուրը հավասարաչափ հասցնի, տարածվի և միասերվի խմորի հետ։ Ես օգտագործեցի ամբողջ ալյուրը, այսինքն վերցրել էի 350 գրամ ալյուր և նույն չափել օգտագործեցի, ասել եմ չէ, ալյուրի օգտագործելը կապունի մեծությունից, ալյուրի խտությունից ու այդ իսկ պատճառով ամեն անգամ հնարավորա, որ տարբեր լինի։ Ու տեսեք արդեն ինչքան լավ խմոր եմ ստացել։ Հիմա խմորը տեղափոխեմ կացայի մեջ։ Եվ դնեմ գազօջախին։ Տեսեք, փխվեց, ստացվեց արտակարգ։ Հիմա գազօջախի վրա դրել եմ կրակցրիչ, նույն ինքը ռասի կացել և կացան արդեն տեղափոխում եմ գազօջախին և ուղիղ 60-ից 70 րոպե հետո խմորեղենը համարում ենք պատրաստ, իսկ նոր սկսնակների համար խորհուրդ կտամ, կացայի դրսի հատվածում խմորից փոքրինչ քսել, երբ որ դառնա վարդագույն, արդեն խմորը պատրաստ է։ Գազօջախնել ամենամարմանդ աստիճանի վրա ենք թողելու։ Հիմա մինչ կթխվի բիսկվիթը, պատրաստում ենք կրեմը։ Ես պատրաստելու եմ սերուցքով կրեմ, օգտագործելու եմ շաքարի փոշի, կարող եք օգտագործել կամ խտացրած կաթ, կամ եփովի կրեմ, ավելացնելով, առանձին հարելով սերուցք, նորից շատ լավ կրեմ աստացվում և շատ համեղ։ Սերուցք օգտագործում եմ այս սերուցքներից, գոհեմ շատ լավ ու հարմար խտությունը բարձր սերուցքը։ Հիմա ավելացնեմ, հարեմ ու կշարունակ ենք սիրելիներս։ Խնդրեմ ժողովուրդս, այստեղ բիսկվիթս արդեն պատրաստա, տեսեք ինչքան լավ աստացվել, հիմա գնամ, որոշակի ժամանակ անց արդեն բիսկվիթը թխվելա, տեսեք ինչքան լավ փափլիկ տակից գլխից լավ թխվելա,
ավտենտեսեք որ պատրաստել եմ կրեմը, սերուցքային կրեմը, հիմա ինչ ենք անելու, բնականաբար ես այս բիսկվիտը կբաժանեմ երկու մասի, ոչ թե երեք, այլև երկու, քանի որ ուզում եմ մի քիչ գեղեցիկ զարդարեմ, ինչ ենք անելու, բնականաբար ուծելու ենք շաքարաջրով, որպեսի լավ ստացվի և ճիշտ ստացվի, օգտագործելու եմ տերև գործիքը, հիմա արագ կրեմա պատեմ, զարդարեմ և արդեն վերջնական տեսքով բնականաբար կմիանամ ձեզ առաջին շերտեսպես, բարակ կկսենք, որպիսի պշրանքները այսպես ասաց չխառնվեն ընդհանուր կրեմի, ապա նոր վրայից արդեն մի քիչ հաստ շերտով ենք կսելու, այ այսպես, հիմա արդեն լիարժեք կկրեմա պատեմ, խնդրեմ, կրեմա պատեմ և վերջնական տեսքով միանգամից կմիանամ ձեզ, խնդրեմ սիրելիներս, սա իմ զարդարած խմորեղենը, երեսը զարդարել եմ այս տեսքով, ստացել եմ փոքրիկ կոկոն քրիզանթեմներ, այս մեկը բացված, մյուսները կոկոն, մի խոսքով վերջնական տեսքն էսպիսին է, հուսով եմ հավանեցիք, փորձեցիք իծվեմ ամեն մի փոքրիկ նրբությունով, մանրունքներով, ինչպես պատրաստել, ոնց պատրաստել, որ ստանանք այսպիսի չկտրվող սերուցքային կրեմ, շատ-շատ եմ ստանում նմանատիպ հարցեր, այնպես որ նայեք, հետևեք, դուք էլ պատրաստեք, վստահ եմ կհավանեք, բաղադրատոմ սա կթողնեմ տեսանյութի ներքևում, առայժմ այսքանը կհանդիպենք հաջորդ տեսանյութում.